Պարոն Աղազարյան, այսօր բյուջեի քննարկումների ժամանակ քնչական կոմիտեի ղեկավար Արգիշտիկ Հարամյանը եկել էր եւ իր պահվածքի հետ կապված հարցին ասաց, որ ափսոսում է այնինչ ազգային ժողովում տեղի է ունեցել։ Սակայն մենք հետևանքներ այդուհանդերձ չտեսանք, իշխանությունը որևէ ձևով քնչական կոմիտեի ղեկավարի պահվածքին գնահատական չտվեց, ինչ առումով որ գործողությունների մակարդակով լիներ այդ գնահատականը, այսինքն սահմանափակվեց իշխանությունը զուտ Հարամյանի ափսոսանքով եւ վերջ։ Քրեակավարույթը հարուստված այդ փաստի հետ կապված եւ տրամաբանական կլինի, որ նաեւ դրանից հետո ինչ որ իմաստով իշխանությունը արձագանքը թե չի պիտի աներ։ Այսօր պաշտոնից ազատում, որովհետեւ ի վերջո խորհրդարանական երկրի խորհրդարանում քնչական կոմիտեի ղեկավարը բավականին կոշտ ձևով պատգամավորի հետ մատով է խոսում, այսպես կռիվ է լինում, այդ ամեն ինչը այսպես հանգիստ անցնենք ու եւ վերջ։ Դե հիմա ինձ այդ հարցը շատ են տալիս, ես ասում եմ, որ ես կարծում եմ, որ պարոն Քայանյանի խառնվածքի տեր մարդը չի կարող զբաղեցնել այդպիսի պատասխանատու եւ կարեւոր պաշտոն։ Բայց ես որոշում կայացնողը չեմ։ Որոշում կայացնողը Հայաստանի Հանրապետության վարչապետն է, ով լավ տեղյակ է, թե ինչ է տեղի ունեցել եւ ինքը էլի բաներ գիտի, որ մենք չգիտենք, ես չգիտեմ, եւ հետեւաբար ինքը այդ էլի բաներն է նաեւ անալիզանում, կշռադատում եւ նոր կայացնում որոշում։ Հետեւաբար դա վարչապետի որոշման տերույթում է եւ ես հարի չեմ համարում, որ որևէ պատգամավոր կամ պատգամավորների խումբ ճշում գտածի վարչապետի վրա որոշում կայացնելու մասին։ Քանի որ վեճի երկրորդ կողմը դուք էիք, Քյարամյան հիմա ափսոսում է, դուք ընդունում եք այդ ափսոսանքը, թե կարծում եք պետք է այլ իրագործություն լինի։ Վերջ սահմանափակվենք ափսոսանքով Քյարամյանին։ Ես դուրս եմ ասում, իմ սուբյեկտիվ կարծիքով իր խառնվածքի դեր մարդը չի կարող զբաղեցնել այդպիսի պատասխանատու պաշտոն։ Հիմա ափսոսանքը հայտնում շատ ապրի, որ այդպիսի տահամարդավարի տահամարդում վայել քայլ է կատարում։ Բայց դեր որոշ կայացնող պետք է որոշում կայացնի։ Ես ինքս որևէ նպատակ չունեմ, իմ նպատակը բոլորովին այլ է, անհանգստությունս բոլորովին այլ է, որը ես արտահայտեցի այդ ստների ժամանակ իմ ելույթում։ Ես մարդուն համարում եմ ոչ թե բարձրագույն արժեք, այլ բացարձակ արժեք, եւ հետեւաբար ես եթե կան այդպիսի, ոչ թե եթե կան այդպիսի բաներ, կան, հետևաբար կարակը չպիտի օգտագործի որպես ճշմամ միջոց ցանկալի ցուցմունքներ կազմելու համար։ Հիմա եթե ես սխալվում եմ, այսպես բան չկա, կամ եթե դրանից հետո պարոն Քարամյանը ասենք իր ենթականներին հետ զրույցներ կունենա, որպեսզի նմանատիպ բաներ տեղի չունենան, ապա ես ինքս իմ որպես պատգամավոր կհամարեմ, որ ինչ որ իմաստով օգտակար եմ եղել պետության, մեր հասարակությանը։ Հետևաբար ես կադրային խնդիրների մեջ ինձ շատ հետաքրքրիչ։ Բոլոր այն հորդորներին լրագրողները, թե անուններ տան, դուք խոսեցիք քրեական այդ վարույթի նախաձեռնման մասին, ձեր հետ կապված, ձեր տղու մասին, որ ակնարկում էր Քյարամյանը, նա ոչ մի անուն չտվեց։ Դուք էլ էիք պահանջում անուններ, գոնե ոչ հրապարակավ ձեզ հայտնի են, ովքեր են այդ մարդիկ, ովքեր… Դե ինքը չի ասում դիմել, ինքը ասում է պարոն Աղազարյանի անունից են դիմել, դա տարբեր բաներ են։ Ասենք մի բանա, որ ինչ-որ մեկը դիմել է, դա լրիվ ուրիշ բան է, չէ՞։ Մի բանա, որ իմ անունից են դիմել, դա նշանակում է ես եմ դիմել, դա նշանակում է ես միջամտել եմ, ասենք գործընթացներ իրավական, որը անթույլատրելի է։ Հետևաբար ես հարցը հայտարարել եմ մի երկու անգամ, հայտարարել եմ մի մայրը, հայտարարել եմ անկախ թե ինչ որոշի վարչապետը, անկախ թե ինչ որոշի վարչությունը, իմ հետ կապված, անկախ ինչ որոշեն իմ գործընկերները, եթե դա հիմնավոր ապացույցի, ապացույցն է, ասենք, հասկանենք ինչ նշանակում ապացույցը, ապա ես մտածում եմ գնահատել։ Ես գիտեմ, բան չկա։ Ամեն դեպքում քնչական կոմիտեի ղեկավարն ասաց, որ այդ գործով ինքը չի հարցակնվել, ձեզ հարցակնության կանխում։ Ոչ, դեռ համար երկու օր առաջ է գործ հարուստել, քրեակավարը հարուստել, հետեւաբար երևի տեխնիկապես էլ կա, հնարավոր չի եղել ասեն կազմակերպել, դեռ ոչ ամենայն դեպս։ 60-ից ավելի քան 15 օր է անցել։ Բայց գործը երկու օր առաջ է բարել։ Այդ դա եմ ասում, 60-ից ավելի քան 15 օր է անցել, ինչու երկու օր առաջ ընդամենը հարուցվել, հաղորդում ի վերջո քնչական կոմիտեի ղեկավարը դալիճում ինչ որ հաղորդում էր տալիս։ Դե գտնվելա մեկը, որը իրեն նորմալ քաղաքացի է համարում եւ դիմելա դատախազությանը, եւ դա հիմա վրա բնավարույթը նախաձեռնվել է։
Հիմա դուք էլ լրագրողները վեց շուտ կդիմեիք, շուտ կլիներ, դուք սպասում եք արյուններնի ուրախանաք։ Պարոն Աղաձարյան, մամուլը գրում է, որ ձեր մտերիմներից մեկն է հենց հաղորդում ներկայացրել։ Փաստաբան։ Մամուլը համալագրում, մամուլը գրում է, որ հա, երևի թե Աղաձարյան Հովիկը ուղիղ չի դիմել, բայց Աղաձարյան Հովիկի տղայի մասնակցության ֆիլմը է, նախ, ընկերություն է, կապ ունի այսնանց հետ, այս ֆիլմը ընկերությունների հետ, այնտանց համար է դիմվել, գրասնենի որ հավատանք, երբեք մի բան արեք, մտեք բանի մեջ, դավադրությունների տեսության մեջ, միշտ դատեք գործողություններից և արդյունքներից, ի՞նչ կարևոր է, ով է դիմել, ով չի դիմել, նրանք երկրորդական են։ Հիմա ձեր ներսում կատարվողի մասին խոսենք, այդ լսումներից հետո կարծես թե քաղաքացիական պայմանագիր խմբակցությունում թևերը ավելի ակտիվ սկսեցին աշխատել, խմբակցության ներկայացուցիչները, ինչպես մամուլն է գրում, միմյանց հետ կապված մեծ դժգոհություններ են արդեն ներկայացնում, օրինակ խոսվեց երեկ Անդրանիկ Քոչարյանին հանձնաժողովի նախագահի պաշտոն անկանելու մասին, ի՞նչ է կատարվում ներսում։ Ես էլ բան դրանց մասին իմացել եմ Ռաստավան Մեջոստերից, այսօր առավոտյան պարոն Քոչարյանից խոսակցություն եմ ունեցել թեմայով, ինքը որևէ հստակ բան չասեց, որովհետև չգիտի, հիմա կարող ապատայի մեր այսպես կոչված գործընկերների ընդդիմադիր բաներն, պայքարի ձևերն, այսպես կոչված ինֆորմացիոն պատերազմ, խառնշտել, բայց մի բան չեն հասկանում այդ մարդիկ, որոնք նախաձեռնում են նման բաներ, չեն հասկանում հետևյալ պարզ ճշմարտությունը, որ եթե նույնիսկ Աղաձարյան Հովիկը ուզման նույնիսկ պատգամավոր դառնա, Անդրանիկ Քոչարյանը ուզման նույնիսկ պատգամավոր դառնա, մյուս մեր գործընկերները ուզում են որպեսզի նույնիսկ պատգամավոր դառնան, ինչը դատապարտելի չի, որովհետև յուրաքանչյուրը մտածված թե ինքը կարող օգտակար լինի եւ այլ եւ այլ եւ այլ եւ այլ, ապա յուրաքանչյուրը գիտի, որ ինքը առանց թիմի զրո է քաղաքական իմաստով։ Այսինքն որևէ մեկը թիմից դուրս գա եւ ինչ-որ փորձի ինքնուրույն քաղաքականություն իրականացնել, ինքը կզրոյանա որպես քաղաքական ուժ, քաղաքական գործիչ։ Հետևաբար, եթե նույնիսկ մեր մեջ կան տարաձայնություններ, կան հարցեր, կան խնդիրներ, ինչը չի կարող չլինել, ապա մենք այդ խնդիրները դնում ենք սեղանի վրա, քննարկում ենք, նայում ենք իրար աչքերի եւ գնում ենք առաջ։ Հիմա ներսում խնդիրներ կամ խմբակցության ներկայացուցիչների միջև, վարչության անդամների միջև, հիմա այդ թևերը միմյանց դեմ են դուրս եկել, Ալեն Սիմոնյանի թև, Անդրանիկ Քոչարյանի թև, մի խոսքով տարբեր թևերի մասին են խոսում։ Մենք ինչ որ ոչ կարող պատեր խնդիրներ չունի, երկու տարի է, երկու տարուց ավելա, ես բանախնդրում եմ, որ պարոն Քարամյանը Բադասյանի հետ գան մեր հանձնաժողով և մենք խոսենք այդ թեմաներով։ Եվ շատ գործընկերներ հակառակ տեսակետում ունեն, որ իրենց գործողությունները ճիշտ են և օրինաչափ են։ Խնդիր կա, կա։ Ես էս համոզվածություն ունեմ, իրենք էն համոզվածություն ունեն։ Բայց դրանք չի վերածվում անձնական հարաբերությունների։ Ողջույն, գալու են պարոն Քարամյաններ, պարոն Բադասյանը կգան և կնստենք և կխոսենք և կճշտենք, թե ինչ ինչոց է։ Շատ լավ կլիներ, որ եթե տեղներ երկու տարի առաջ, շատ լավ կլիներ։ Իրանք կհամոզեին ինձ կամ իմ համախորներին, որ մենք ճիշտ չենք մեկնաբանում օրենքը, մենք կհամոզեինք իրենց, որ իրենք ճիշտ չեն կիրարկում օրենքը, և իրենք ընդհանուր այդարանի և չեն լինի ինչ-որ եղավ նաև։ Բայց դե ոչինչ, այն էլ ինչ որ եղավ խորհրդարանում, չնայած պարոն Քարամյանը ապսոսանք հայտնում էր իմաստով, որ ասենք հասարակության առաջ, ասենք ինքն էլ, ես էլ երևի թե մի քիչ բերի դուս եկա։ Դուք ապսոսանք հայտնում եք պարոն Աղաձարյան տեղ ունացածի։ Ես բանի համար ապսոսանք հայտնում եմ, ասենք արտաքին դրսևորումների հետ կապված, ապսոսանք հայտնում եմ, բովանդակային ոչ, ես ինչ որ ասել եմ, ես վերահաստատում եմ և պետք է պաշտպանեմ այդ տեսակետը։ Իսկ դրսևորումի համար, հա, այնուհանդերձ, եթե նույնիսկ պարոն Քարամյանը ապսոսանք հայտնում, ես էլ եմ ապսոսանք հայտնում արտաքին դրսևորումների իմաստով, այնուհանդերձ, ոչ, այնուհանդերձ, այդ ամեն ինչը ցույց է տալիս մեր թիմի ուժը, որ մենք չենք վախենում խնդիրներից, չենք վախենում խնդիրների բարձրացնելուց, չենք վախենում լրագրողների նաև և մեկնաբանություններից և որոշ լրագրողների հարձակումներից, և այստեղ է նաև ծնվում ճշմարտությունը և ժողովրդի հետ օրգանիկ կապը ավելի ամրապնդվում։
Nicol Pașinianը ներքին խժդժությունները կարողանում է զսպել, թե իր համար եւս իր վիճակը վերահսկողությունից դուրս է եկել։ Ոչ, Նիկոլ Փաշինյանը երբեք դա չի միջամտում։ Որ Նիկոլ Փաշինյանը ես ասում եմ ամեն ավետով, մեծագույն առաքելությունը այն է թիմի իմաստով, որ ինքը հնարավորություն է ստեղծում, որ բոլորը կարողանան արտահայտել։ Իհարկե ցանկալի կլինի այդ նմանատիպ սուր թեմաների շուրջ խոսանք թիմի մեջ։ Հետո ասենք, դրանք որոշումները, ձևակերպումները դուրս գան դառնում հանրության սեփականությունը։ Բայց այդուհանդերձ ինքը այն սկզբունքը վաշարժում, որ յուրաքանչյուրը պետք է հնարավորություն ունենա լսելի լինելու, իր միտքը արտահայտելու, կարծիքը արտահայտելու, մեկը կսխալվի, մեկը կսայթաքի, մեկը մի քիչ վիրավորական բան կասի, մարդիկ են, ոչ մի սարսափելի բան չկա։ Այդ ձևով է ինքը։ Եթե ես ճիշտ եմ հասկանում, էլ իհարկե։ Բայց մտահոգություն արդյոք չկա, որ այդ ներթիմային պայքարի, ինչ-որ թե վերուժեղացումից հետո կարող է իր դերքերը սասանվի եւ Հիմա դուք ներթիմային պայքարը դες լավ, բանա, լուսաբանում եք, ես ո՞ր թիմից եմ, հարակ ասեք։ Ուրեմն ես ո՞ր թիմից եմ։ Չգիտեմ դուք ո՞ր թիմից եք, հակա Արգիշտի Քյարամյանական թիմից եք, բայց ո՞ր թիմից։ Արգիշտի Քյարամյանը թիմ չունի։ Արգիշտի Քյարամյանը չինովնիկա, ու նշանակել է վարչապետը, ու մտրել է ժողովրդի թիմը։ Բարո Քյարամյանը չինովնիկ է, միգուցե բարձր գիտելիքներով, բարձր հնարավորություններ, բայց ինքը ընդամենը չինովնիկ է, ինքը թիմի անդամ չէ, ինքը չի կարա թիմ ունենա, այդ բացառված է։ Հա, ուրիշ։ Ոչ թիմից եմ։ Միորի տեսակետը համատումա ձեր հետ, ձեր տեսակետի հետ, միորի տեսակետը համատումա մյուսի տեսակետի հետ, որովհետև յուրաքանչյուրս մեր տեսակետը ունենք, և երբեք չի եղել, որ այս քանի հոգու տեսակետը միշտ հակոտնյա լինի այս քանի հոգու տեսակետի հետ։ Այդպես բան չի եղել։ Այդ թիմային բաներ է, որ ասում եք, այդպես բանը շինծուրը։ Օրինակ այն հայտարարությունը, որ այդ լսումներից հետո, օրինակ Ալեն Սիմոնյանն ասաց, որ եթե ինքը դահլիճում լիներ, նման ձևով իրավիճակը չէր զարգանա, ակնարկելով, որ Քոչարյանին չի հաջողվել նիստը ճիշտ վարել։ Հիմա սա չհամարենք ներթիմային պայքարի օրինակ։ Պարոն Քոչարյանը լիստը վարել է շատ նորմալ, կարող էր պարոն Սիմոնյան ավելի լավ վարել, կարող էր ընդդեմ պարոն Սիմոնյանը լիստը վարել ավելի արտարոս բաներ, կարող էր այդպես լինել, ոչ մի ոտ հստակ ասես, այդպես հստակ չի լինի ասել։ Ես չեմ լսել, որ այդ բան ասել նաև պարոն Սիմոնյանի միջոցով, ես ինքս չեմ լսել։ Պարոն Սիմոնյանը ազգային ժողովի նախագահն է, և բնականաբար ազգային ժողովի տեղի լսող ցանկացած բան ինքը ընդունում է իրան շատ, այսպես կոչված, սրտի մոտ, որովհետև ինքն է ինչ-որ ընդհանուր առմամբ նաև պատասխանատու չէ։ Եվ մի թեմայի եմ ուզում անդրադառնալ, շատ է խոսում, որ այդ լսումների ժամանակ դատախեզը վերևում էր նստած։ Դուք ի՞նչ եք կարծում, դա է կարծում, դա… Ես էլ լավ չեմ հարկանում, որովհետև եթե կա, այսպես կոչված, պրոտոկոլը դիմաստով, և պրոտոկոլը չի պահպանվել, ուրիշ հարց, իսկ եթե պրոտոկոլ չկա, ապա ո՞վ է պարոն Քյարամյանը, ո՞վ է պարոն Խաչատրյանը, ո՞վ է պարոն Աբազյանը, ո՞վ է պարոն Ազարյանը, Վահեր Ազարյանը. Վարշապետի կոմիտեի նշանակված մարդիկ։ Ու Վարդիկի Վարսապետյանը, ազգային ժողովի կոմիտեի ընտրված։ Ոչ թե ընտրյալ, այլ մենք, այսպես կոչված, մենք և մեր ինստիտուտը, մեր մոտիկ ինստիտուտը, մեր հարազատ ինստիտուտը, ու մենք ենք ձևավորում, բան, կազմակերպենք լսում, եթե այդ ձևի դատ ենք, ես ինձ պես ու բանա, իմ վրա չեմ ես պատասխանատվություն ասելու, թե դա ճիշտ է, թե ճիշտ է։